Բարեցեց ես բարձրեղան Տիգրանն եմ, այսօր ես ուզում եմ պատմել մոլորակների մասին։ Մեր արեգակնային համակարգն ունի 9 մոլորակ, 100-ից ավելի արբանյակ, անհայտ թվով թզուկ մոլորակներ և անհամար միլիոններով աստղակերպեր։ Բոլոր մոլորակները արեգակի շորջը պտտվում են ժանցույցի սլաքի հակառակ ուղղությամբ։ Արեգակի ամենամոտիկ մոլորակը Մերկուրին է։ Մերկուրին նաև ամենափոքր մոլորակն է։ Երկրորդ մոլորակը Վեներան է։ Վեներան երբեմն նկարագրվում է որպես երկրի կրկնակը, որովհետև այն գրեթե մեր մոլորակի չափ է և նման ներքին կառուցվածք ունի։ Հաջորդը երկիր մոլորակն է։ Դա միակ մոլորակն է, որտեղ հեղուկ ջուր է հոսում, և միակ մոլորակն է տեզերքում, որի վրա կյանք կա։ Արեգակնային համակարգի երկրորդ ամենափոքր մոլորակը Մարսը, երկրի կեսի չափ։ Երբեմն նրան կարմիր մոլորակ են անվանում իր ժանգոտ գույնի պատճառով։ Հաջորդը Յուպիտերն է։ Արեգակնային համակարգի ամենախոշոր մոլորակն է։ Յուպիտերի զանգվածն ավելի մեծ է, քան մյուս բոլորինը միասին։ Հաջորդը Սատուրն է, օղակների արքան։ Իր մեծությամբ երկրորդն է, իսկ արեգակից հաշված 6-րդ մոլորակն է։ Սատուրնը փայլում է պայծառ դեղին աստղի նման։ Հաջորդը Ուրանն է։ Կապույտ հսկա Ուրանն արեգակի շուրջը պտտվում է մի կողքի վրա պարկած։ Նախավերջին մոլորակը Նեպտուն է։ Նեպտունը 13 արբանյակներով կապույտ հսկա է։ Արեգակի շուրջը Նեպտունի մեկ պտույտը տևում է 164 տարի։ Եվ վերջին մոլորակը Պլուտոնն է։ Պլուտոնը համարվում է ամենափոքր և ամենահեռու մոլորակը մեր արեգակնային համակարգում։ Այսքանով վերջ։ Շնորհակալություն ուշադրության համար։